2020 թվականի հուլիսի 22-ին բանակ զորակոչված Կարեն Մնացականյանը, ով նոր-նոր էր հասցրել յուրացնել զենքի հմտությունները, պատերազմի օրերին ուղարկվում է Ջերական, Ջեբրայիլ։ Ինչեր անելու, ընդամենը 2 ամսվա ծառայության փորձ ունեցող Կարենն իր ջոկատի մյուս նորակոչիկների հետ ռազմաճակատիային գծում, որտեղ ամենածանր մարտերն էին ընթանում։ Զինվորի հայրը իր բացատրությունն ունի այս հարցին։ Բազմաթիվ փախչողներ են եղել Ջաբրայելից, կանգնելու, կռվելու և պահելու բեռն իրենց վրա են վերցրել, դպրոցական նստարանը թողած և բանակ զորակոչված տղաները։ Տեսանոր Ջաբրայելը թուլ է, սենք տես կասեին էլի, տեսանոր Ջաբրայելը թուլ է, թե ինչ է, տարան իրան Ջաբրայել, գնացին Ջաբրայել, ինքը սենք զիսավ պապա կամավոր կուզեմ, սի ազիսել կամավոր հիշպան, դու երկու ամսվա ծառայող ես, քեզ ինչ կամավոր, նու 25 օրը դու պրիսյագի մեջ ես եղել, ինչ կամավոր մեռնիմ ճանից, չէ քեզ ես զենքը, ասենք կրագոցը գերազանցեմ հանձնել, շոֆերությունը գերազանցեմ հանձնել, սա լավ է, սի էլ սպասե նայենք, ինչ պետք է ես կերտամ, դու մի գնա մեռնիմ ճանից, ընդ ստացվա, որ զանգեցավ պապա հրամանը դերտանք, դե որ ես էլ ինչ կարամանեմ, եթե հրամանը խոսքի եղել է բանակի կողմից, զինված ուժերի կողմից, ես չի դեմ ինչպես է ստացվել։ Կարենը մարդական էր տրամադրված, ինքը մարդական էր տրամադրված, իրա ծառայությունն էր։ Ես սենք ամանդրին ինչ խեղավդ պես սկսեմ, մենք էլ ենք իրապես նույն զինվորն ենք եղել, իրա հետ նույն կողքի հետ ենք եղել, իրար կողք կողքի ենք եղել, մինչև վերջ։ Փախնողները շատ են եղել, շատ են եղել, եթե չփախնեին, ես իմացա, որ ընեղ իմ երեխայիս մոտը, նու սենք տարիկով մարդիկ են գնացել, կամավորներ են, բան Սի Ազիզյանի շլավ եղավ, խելահաց, տարիկով մարդիկ կան կողքեր, դելի, հա, խրատ կուտան գլոխը, պա է, ես կող մի գնա, են կող մի գնա, շատ լավ կեղնի, լավ կստացվի, լավ խորորդներ կուտան, բայց բանից պարզվավ, հետո իմացա, որ այդ տարիկով մարդիկ փախել են, այդ չկա, էլի մեր սալդատներն են կայնը, երեխեքը իրանց մարմիններով մինչև վերջ կայնը պահել են։ Իսկ Կարեն Մնացականյանը հպարտանում էր, որ ինքը հենց Ջաբրայելում է, այդ մասին գիտի անգամ փոքր եղբայրը։ Կարեն շատ խիզախ էր, նա ասում է, տեղ ու տեղը Ջաբրայելն է, Ջաբրայել ես տամ, ասում ենք չէ, մի գնալ տեղ, ասում ենք չէ, տեղ ու տեղը տեղ է, Ջաբրայել ես տամ, ուտպես գնաց Կարենը Ջաբրայել։ 18-ամյա տղան համարձակ էր, հայրենասեր, տանն էր մթնոլորտն այդպիսին։ Երբ որդին արդեն պատերազմում էր, հայրը մտքում քարտեզներ ուրբագծում, ինչպես ընդլայնել այն, զարգացնել արցախյան առաջին պատերազմի հաջողությունները։ Հələ մենք ունենք այնտեղ Կիրովաբադ, ես մտածեի դա եղներ, թող այդ կողմն էլ մենք վերույնք միացնենք։ Այդ մասը ամբողջական թող մենզն արելի այդ միտքը միշտ ունեցել ենք Նախիջևանը, որ նոր մեր հայկականն եղե։ Ես իմ մտքով մտածում եմ քարտեզը, հա, մենզծնեմ, քարտեզը, հա, մենզծնեմ, ես գնայի քարտեզին ու կպատկերացնեի, որ այդ տարածքները մեր ներն ինչքան լավ կեղն, ինչքան լավ կեղն։ Հավատում էր մեր բանակի հաղթանակին, հավատում էր որդուն, գիտեր, նա կոտրվող տեսակ չէ։ Ընտանիքի առաջնեկն էր Կարենը, երկու եղբայրների և քրոջը պարտությունը։ Այս տանը Կարենի մասին ներկայով են խոսում, քույրն ասում է, ամեն վայրկյան է զգում նրա ներկայությունը։ Հա, ես զգում եմ, ոնց որ իմ կողքով քայլի, ուր գնամ, իմ պահապան հրեշտակ, ոնց որ լինի Կարենը։ Հոկտեմբերի 12-ին էր, երբ վերջին անգամ զանգեց տուն, հորդորեց չմտածել իր մասին և երեխաներին լավ նայել։ Արխային եղի պրոբլեմ չկա, մենք շատ ընդիրենք, մենք շատ լավ ենք, բայց բանից պարզվում է, նրանք կրագի առաջ են եղել։ Կարենն ընկավ Ջեբրայելում, անոթաչու թռչող սարքի հարվածից։ Բայրակթաղը խփել է իրանց խմբին, այդ դիդակետում էլի, այդտեղ է խփել բայրակթաղը, դիդակետում, այդտեղ կակրաս եղել են 4 հոգի, 4-ը զոհվել են, կողքից երկու հոգիսին վիավորը, մեկ էլ երկու կամանդիրներն են ողջ մնացել։ Հերոս տղերքը մեր, ելամբացուխի մեր, զոհվել չկա տղերք, կրվի ժամին, սա հայրենի Սուրբ հող ու հորով էլ, պիտի զնգի գա թշնամին։ Հետ մահու Կարեն Մնացականյանը պարգևատրվեց մարտական ծառայության մեդալով։ Մեդալը հարազատներին հանձնեցին նրա շիրմի մոտ։ Հայաստանի Հանրապետության նախագահի 2020 թվականի հոկտեմբերի 28-ին
մարտական ծառայության մեդալով պարգևատրելու մասին։ Նախագահի հրամանագիր 273 հրամանագիրը։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության և ամնացորդ վիրումի համար թիվ 81-101 զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող շարքային Կարեն Կարապետի Մնասականյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայության մեդալով Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան։ Shine.